Սեպտեմբերի 11-ի հորդորատ անձրևները կրկին հեղեղումներ էին առաջացրել մայրաքաղաքում։ Այս թեման գործակարգավարական հերթական խորհրդակցության քննարկման առանցքում էր։ Քաղաքապետի խորհրդական Կամո Արայանը տեղեկացրել է, որ ջրի կուտակումները շատ էին ստորգետնյա անցումներում, տրանսպորտային թունելներում, հանգույցներում և փողոցներում։ Եվս մեկ անգամ չնայած տեղումների առատությանը, բայց երևույթը եւս մեկ անգամ վկայեց, որ մենք ունենք անկատար համակարգ, թերի կառուցված և լուրջ վերակառուցման ենթակա անհրաժեշտություն է զգացվում այս համակարգի նկատմամբ։ Մենք գույքագրել ենք ամբողջ քաղաքը, բացակա գոյություն չունեցող թաղամասերը, որտեղ չկա հեղատար, վերակառուցման ենթակա, և ակնհայտորեն նկատվեց և փրկարար ծառայության գործողությունների ընթացքում և Յոլաջրի և քաղաքապետանի, որ այլևս շատ հատվածներում չի բավարարում թողունակությունը։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանն էլ նշել է, որ Երևանում հեղեղատար համակարգը բավականին հին և մաշված է։ Էական ներդրումների կարիք կա, այնուամենայնիվ նույնիսկ եթե այդ ներդրումներն արվեն և իհարկե կարվեն այդ ներդրումներին, այս շաբաթ կառավարությունում հենց այդ թեմայով ունենք քննարկում։ Եվ ուզում եմ հիշեցնել սիրելի երևանցիներ, որ այս ամբողջական համակարգը նույնիսկ մեր տիրապետության տակ չի, մենք վերջին երկու տարում ենք առհասարակ սկսել այս համակարգում ներդրումներ անել։ Երկու տարի է, ինչ մենք կոյուղի ենք կառուցում, Երևան քաղաքը կոյուղի է կառուցում Երևան քաղաքում։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ պետք է նաև հաշվի առնենք, որ սրանք ոչ սովորական հեղեղումներ են և ամբողջ աշխարհում տարբեր քաղաքներում այս նույն խնդիրները առաջանում են։ Ավինյանը կարևորել է, որպեսզի քաղաքացիներին իրազեկվի, թե ինչպես պետք է գործեն նմանատիպ ֆորս մաժորային իրավիճակներում։ Նրա խոսքով, որևէ տեսակի համակարգ նման իրավիճակներում չի կարող դիմանալ։ Նման հեղեղումներ Երևան քաղաքում համենայն դեպս ես չեմ հիշում։ Սա երևի ամսվա, մի քանի ամսվա նորմայի չափով մեկ մի կես ժամում կամ 20 րոպեում եկած անձրև է, այսինքն արդեն 4-րդ անգամ, և սա արդեն կրկնվում է, հետևապես մենք պետք է ադապտացվենք այս նոր իրավիճակին և համապատասխանաբար մեր ծրագրերը ըստ այդմ սկսենք պլանավորել։ Քաղաքապետը նաև տեղեկացրել է, որ Երևանում հեղեղատար համակարգի խնդիրների վերաբերյալ սեպտեմբերի 17-ին կառավարությունում քննարկում կլինի։ Երևանի աղբանության համակարգն էլ նոր ավտոպարկի անհրաժեշտություն ունի, քանի որ տեխնիկայի համալրումից հետո դրանց կայանման խնդիր կա, տարածքը փոքր է, տեղեկացրել է Երևանի աղբանություն և սանիտարական մաքրում հիմնարկի տնօրեն Սաշա Կատվալյանը։ Նա նաև տեղեկացրել է, որ աղբանության ևս 6 նոր մեքենա արդեն Հայաստանում է։ Երևան նախագիծ ընկերության տնօրենի պաշտոնակատար Անդրանիկ Սեդոյանն էլ մանրամասներ է հայտնել սեպտեմբերի 10-ի ավականու նիստին հաստատված Երևանի նոր գլխավոր հատակագծի վերաբերյալ։ Կանաչ տարածքների մասով ձևակերպումներն են վերանայվել, ավելացվել են միանշանակ կանաչ տարածքները նախորդի նկատմամբ, ավելացվել են անտառային գոտիները, նախորդի նկատմամբ ձևակերպումներն են փոփոխվել, նախորդ փաստաթղթի նկատմամբ մասնավորապես հասարակական կանաչ տարածքների գոտիներ հասկացողությունը վերախմբագրվել է որպես բնակավայրերի ընդհանուր օգտագործման տարածքներ անվանումով, որը միանշանակ արդեն 60 հոդվացի սահմանափակումների շարքում կդիտարկվի, ինչը թույլ չի տա որոշակի մասնավորությունների և հողամասերի տրամադրման։ Գյուղատնտեսական հողերն են Երևան քաղաքի բալանսից դուրս եկել, որը նաև նախորդ գլխավոր հատակագծով էր նախատեսված, որ պետք է դուրս գան երկարաժամկետ փուլում, այնուամենայնիվ դրանք դեռևս պահպանվում էին։ Քաղաքապետն էլ հանձնարարել է խելամիտ ժամկետներով ստեղծել հնարավորություն, որը թույլ կտա GIS համակարգի միջոցով տեսնել Երևանում առկա ինքնակամ շինությունների տեղադիրքը։ Մասնավորապես արդեն ըստ խտության այդ ինքնակամ շինությունների և մասնավորապես բնակելի տների մենք կկարողանանք հասկանալ ինչ առաջնահերթություններով թաղամասային այդ ինքնակամ շինությունների օրինականացման հարցին անդառնալ։ Եվ ճարտարապետաքաղաքաշինական մեր վարչությունը ըստ այդ խտության կկարողանա իր համար որոշել առաջնահերթությունը տարբեր բնակավայրերի բնակիչներին կկանչենք և իրենց հետ այդ ամբողջական փուլերը կանցնենք, որովհետև հազարավոր և միգուցե տասնյակ հազարավոր ինքնակամ շինություններ ունենք Երևան քաղաքում, որոնք որ
որոնց մի էական մասը իհարկե օրինականացման ենթակա է, մի մասն էլ ուղղակի քանդման ենթակա է։ Անդրադառնալով փողոցներում իրականացվող տարատեսակ աշխատանքներին, Ավինյանը հորդորել է յուրաքանչյուր աշխատանքը կատարելուց առաջ տեղեկացնել գործընկերներին, որպեսզի չշարունակվի բացասական տենդենսը, երբ որևէ տեղ աշխատանքները վերջացնելու շատ կարճ ժամանակ անց տվյալ փողոցը քանդում են։ Կարելի է այնպես լավ 1, 2, 3, 4, 5, բայց այս ամեն ինչը ունի սահման։ Հետևապես շատ եմ խնդրում, միասին կոմունիկացվեք, որովհետև արդեն ենթադրում եմ, ոչ մեկ չի հասկանում, ինչա տեղի ունենում։ Զաքյան փողոցում աշխատանք արվում է, քանդվում է։ Հիմա կարող ասենք վթար չի եւ այլ, այտենց անընդհատ, այտենց այդ կարելի է բացատրություններ փնտրել, բայց կարելի է, չէ՞, մի օր չէ, մի 6 ամիս շուտ հասկանալ պոտենցիալ վտանգները այդտեղ կան, չկա, իրար այդ համաձայնեցնել այդ փողոցների ցանկը ու չքանդել հաջորդ օրը սարքելու։ Քաղաքապետին նաև զեկուցվել է, որ Երևանում այս տարի անցկացվել եւ արդիականացվել է 20 կիլոմետր ոռոգման նոր համակարգ։ Տնտեսումների հաշվին լրացուցիչ ծրագրով Աշնանը ցանցը կդլայնվի եւս 5 կիլոմետրով։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։